Միջև տարեվերջ Արմավիրի Արևիկ համայնքի կնորման կապարտես կունենա վթարային նախկին շենքը քանդել տեղում նորը մոդուլային են կառուցում։ Մոդուլային տիպի նախակրթաների շարքում սա առաջինն է Հայաստանում։ Հավաքվում է արագ մետաղական կոնստրուկցիաներով, պատերն էլ ոչ թե քարից կամ փայտից են, այլ նոր դետալներից։ Սենգվիչ պատեր են, այն պատերն է, այս պատերն են։ Սենգվիչ պանելներով պատրաստվում է, ծածկը արվում է տակից գիպսակարտոն, վերևից իրա մնացած շերտերը։ Տանիքը մետաղական թիթեղից է, ամուրը հաշվարկած, ասում եմ, բոլոր նորմերը, ամեն ինչը հաշվի առած, ես կասեմ, դաժե ավելի կայունա, քան քարի շենքերը։ Պատվիրատուն քաղաքաշինության կոմիտեն է, շինարարության համար պետությունը 496 միլիոն դրամ է հատկացրել։ Կառույցը 1 հարկանի է, նախատեսված մինչև 100 երեխայի համար։ Կախված երեխաների թվից այն կարելի է հեշտությամբ փոփոխման ենթարկել։ Մանկապարտեզ Նարևիկցիների համար փրկություն է։ Ծնողներն այլևս նեղություն չեն քաշի երեխային հարևան գյուղի մանկապարտեզ տանել բերելու համար։ Առավոտյան տանում էինք, ժամ 5-ին գնում բերում էինք։ Դա ինքնստինքյան խնդիր էր։ Պատահում էր, որ հերթ էին սահմանում, օրը 1-ը տանելու։ Գործելուց հետո նման խնդիր չի առաջանա։ Սա համալիր կառույց է, ունենալու է հարմարավետ խմբասենյակներ, ննջասենյակներ, դահլիճ, խոհանոց, ջերուսման լոկալ համակարգ ու սանհանգույցներ։ Տաք ջուրն ու ջերմությունն էլ արևային մարդկոցների միջոցով կստանան։ Նախագծողները չեն մոռացել նաև երեխաների անվտանգության մասին։ Արտակարգ իրավիճակների դեպքում նրանց կպատսպարի երկաթ բետոնե ապաստարանը։ Արևիկցիները չեն համբերում, թե երբ այն կշահագործվի։ Գալիս են, հետաքրքրում են, նայում են, ուզում են ավելի արագ գնի, դեպ ժամկետ գոյությունը, ժամկետ ընթացքում կանեն ավարտին հասնում են։ Շինարարները մետաղի հետ կռիվ են տալիս նույնիսկ զրոյից ցածր ջերմաստիճանի դեպքում։ Ցրտի հարվածները մեղմելու համար ժամանակ առ ժամանակ էլեկտրական վառարանն են միացնում, որ ձեռքերը տաքացնեն, գործն առաջ տանեն։ Զոդողների մի մասը նախկինում արտագնա աշխատանքով էր գումար վաստակում, իսկ հիմա շատերը, այդ թվում Աշոտ Բաղդասարյանն իր տղաների հետ, մոռացել է խոպանի ճամփան։ Միտքել չունեն գնալու արդեն։ Մենք աշխատանքում ունենք արդեն, հիմնավորվել են ավելի լավ ակուտան դրան վրա երեխեքին տնալ, ամեն ինչը դեսմար շատ հարմար աստեղ Հայաստանում։ Արևիկից բացի մոդուլային մանկապարտեզ կկառուցվի մարզի եւս 5 գյուղում, նախագծը նախահաշվարկային փուլն արդեն ավարտվել է։ Այգևան, Լենուղի, Փշատավան, Նորավան եւ Գետաշեն։ Եվ արդեն հաստատված է կառավարության որոշումով։ Ունենք նաև մոդուլային դպրոց, փոքրաքանակ դպրոցների մասին է խոսքը Արգինայում, այժմ աշխատանքներ ընթանում են, կարող եմ ասեմ, անգամ տանիքը փակել։ Մանկապարտեզի համար անհրաժեշտ գույքն ու տեխնիկան նույնպես պետությունը կգնի։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։